Հայաստանում կորոնավիրուսով եւս 142 մարդ է վարակվել, 72-ը առողջացել է։ Երկարաձգվեց արտակարգ դրության ռեժիմը, կառավարությունը այսօրվա նիստում այդ հարցի վերաբերյալ որոշում է կայացրել։ Կառավարության կազմում կան ինքնամեկուսացված նախարարներ, նրանք կաշխատեն հեռավար եղանակով։ Արտահերթ նիստ խորհրդարանում ազգային ժողովը քննարկում է արտակարգ դրությունը երկարացնելու կառավարության որոշումը։ Շուրջ 4.5 միլիոն վարակակիր ամբողջ աշխարհում երկրների վիճակագրությունը օնլայն ռեժիմով։ Ինչպես իրագործել հայ պարկի գաղափարը հանրապետության նախագահի նստավայրում քննարկում է տեղի ունեցել։ Կորոնավիրուսը կարող է դառնալ մարդկությանն ուղեկցող հիվանդություններից մեկը, առողջապահության համաշխարհային կազմակերպության պաշտոնյայի հայտարարությունը։ Ինչու երկարաձգվեց արտակարգ դրության ռեժիմը, արդարադատության նախարարի եւ առողջապահության փոխնախարարի պարզաբանումները։ Ինչ իրավասություններ կունենա ճանապարհային ծածուկ ոստիկանությունը, իրավապահները պարզաբանումներ են ներկայացրել։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Մայիսի 14-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 142 նոր դեպք, ապաքինվել է 72 մարդ, արձանագրվել է մահվան 1 դեպք։ Մայիսի 14-ի դրությամբ հաստատված դեպքերի թիվը 3860 է, փաստացի բուժվողները 2218-ն են։ Կորոնավիրուսից մինչ օրս մահացել է 49 մարդ, առողջացել է 1572-ը, 3 իրականացվել է 1250 թեստավորում։ Կառավարության որոշմամբ Հայաստանում արտակարգ դրությունը երկարաձգվել է մինչև հունիսի 13-ը ժամը 17-ը։ Որոշման հիմք է հանդիսացել այն, որ կորոնավիրուսային հիվանդության հետևանքով առաջացած իրավիճակը շարունակում է սպառնալ մարդկանց կյանքին եւ առողջությանը։ Վարչապետը սկսեց օրվա վիճակագրությունից, թվերն աճում են ու պատճառը նաև սոցիալ-հոգեբանական է։ Բանն այն է, որ Հայաստանի քաղաքացիների շրջանում ակտիվորեն տարածվում է, որ կորոնավիրուս հիվանդությունը իրականում բլեֆ է, գոյություն չունի եւ այլն, եւ այսպես շարունակ։ Սարկած գործ է եւ այսպես շարունակ, իհարկե ժպիտների ծանդին պետք է հասկանալ, թե ինչն է այսպիսի ընկալման պատճառը եւ պետք է ասել, որ սա ունի կոնկրետ պատճառ։ Մենք մեր օրինակով եւ վիճակագրությամբ կարող ենք դա արձանագրել։ Խնդիրն այն է, որ մենք ունենք մի վիճակ եւ այս ընթացքում էլ անդադ ունեցել ենք, որ մեր դրական ախտորոշված քաղաքացիների մոտավորապես 70-նից ավելի տոկոսի մոտ, մոտավորապես 75%-ի մոտ հիվանդությունը անցնում է ասիմպտոմ։ Այսինքն նրա համար այդ հիվանդությունը ընդամենը թղթի վրա գրված ախտորոշում է եւ լուր, որ ձեր տեստը պոզիտիվ է։ Կառավարությունը այս փուլում կողմ չէ սահմանափակումների կիրառմանը, իսկ նախկինում դա անհրաժեշտ էր։ Վարչապետը մանրամասնում է, սահմանափակումների շրջանում կարողացան հնգապատկել ինֆեկցիոն ոլորտի մահճակալային տեղերը, հասցնելով 1500-ի։ Գործընթացը հիմա էլ է շարունակվում։ Բացի այս, մենք անկեղծ ասած մարտին ունեինք հաշվարկ, որ եթե հանկարծ մեր մոտ իրադարձությունը զարգանա, օրինակ իտալական սցենարով, մեկ ամսվա ընթացքում մենք կորոնավիրուսից կունենանք 10,000 մահ։ Այսինքն մենք չգիտենք, համոզված չէինք, որ հենց այդ սցենարով կընթանա, եւ եթե անկեղծ ասեմ, հիմա էլ համոզված չենք, այդ սցենարով կընթանա, թե չէ։ Այսօր թեպետ կառավարության ռազմավարությունն է սահմանափակումներին չվերադառնալը, բայց այդ որոշման փոփոխությունը կախված է արձանագրվող դեպքերի քանակից։ Հիմա եթե ասենք թոքաբորբով մասնավորապես 661 հիվանդ ունենք այս պահին։ Եթե պարզվի, որ մենք ունենք ուրեմն ավելի քան 1500 հիվանդ, ովքեր ունեն բժշկական կոնկրետ անհրաժեշտություն, բուժման անհրաժեշտություն, եւ մենք արդեն անխուսափելիորեն մոտենալու ենք այն թվին եւ անցնելու ենք, մենք ստիպված կլինենք, ուղղակի ուրիշ տարբերակ չենք ունենա, քան վերադառնալ սահմանափակումների ռեժիմին։ Շեշտում է, թեպետ երեխաներն ու միջին տարիքի մարդիկ ունեն ուժեղ իմունային համակարգ, բայց լինում են դեպքեր, երբ երիտասարդ լինելն ու այլ հիվանդություններ չունենալը վարակակրին հիվանդության ծանր ընթացքից չի ազատում։
Քրոնիկ հիվանդ չունեցող 30 մոտավորապես միջին տարիքի տղամարդը հասավ ծայրահեղ ծանր մահամերձ նույնիսկ վիճակի, փառք Աստծո, նրան հաջողվեց այդ վիճակին ձեռք բերել, եւ եթե անկեղծ ասենք, մենք չգիտենք, որ պարագան է, որ պացիենտին հասցնում է այդ վիճակին, եւ որ պարագան է, որ ընդհանրապես պահում է ասիմպտոմ դաշտում։ Եվ քանի որ այս համավարակի դեպքում անպատասխան հարցերը շատ են, արտակարգ դրության երկարաձգումը գործադիրը համարում է անհրաժեշտության դեպքում տարբեր գործիքներ կիրառելու համար։ Կա մի պարագա, որը իրականացնելու համար կարծես թե միայն արտակարգ դրության գործիքն է կիրառելի, դա այն դեպքն է, երբ որ կոնկրետ բնակավայր անհրաժեշտ է փակել։ Մուտքը եւ ելքը այդ բնակավայրից արգելել, դա հնարավոր է արտակարգ դրության պայմաններում միայն, բայց ընդհանրապես կարող են լինել նաև այնպիսի զարգացումներ եւ մասնավորապես պարիտատան գործունեությունը եւ որոշակի կանոններ պարտադրելու համար պարիտատան գործունեությունը այս պահի դրությամբ անհրաժեշտ է, իսկ դա պարիտատունը կարող է գոյություն ունենալ միայն արտակարգ դրության պայմաններում։ Կառավարությունը միաձայն հաստատեց արտակարգ դրության երկարաձգման մասին որոշման նախագիծը, իսկ վարչապետը վստահեցրեց, շարունակելու են թափանցիկ աշխատել։ Եվ մեր կառավարությանը նախկինում երբեք չեն մեղադրել դեպքեր թաքցնելու համար։ Հիմա երեք ես Երևանի փոքր կենտրոնը մի փոքր շրջելով հասկացա, որ հիմա կասկածներ կան, որ մենք թվերը ուռճացնում ենք։ Թե ինչի պետք է ուռճացնենք, անհասկանալի է։ Այն պայմանները, որոնք կսահմանի պարետատունը, դրանց կիրառման նկատմամբ պետք է շատ խիստ լինել եւ այդ պատասխանատվությունը ընկնում է առաջին հերթին Հայաստանի Հանրապետության ոստիկանության վրա։ Օրակարգային հարցերից դուրս վարչապետը ներկայացրեց նաև հակաճգնաժամային միջոցառումներից հաշվետվություն։ Այս պահի դրությամբ աշխատված է ավելի քան 76 միլիարդ դրամ։ Մեկնարկել է նաև 18-րդ միջոցառումը։ Այդ միջոցառմամբ էլ կառավարությունը դրամաշնորհ կվճարի մինչև 100 աշխատող ունեցող ընկերություններին։ Իրինա Մկրտչյան, Հորիզոն։ Առողջապահության նախարարությունում կորոնավիրուսի դեպքեր են հաստատվել, այդ մասին Շանթ Նյուզին տեղեկացրել է նախարարության խոսնակը Ալինա Նիկողոսյանը, ասել է, որ վարակագիրների շփման շրջանակը պարզվում է, իրականացվում են համաճարակաբանական գործողություններ, նախարարության շատ աշխատակիցներ ինքնամեկուսացված են, այդ թվում նախարար Թորոսյանը։ Նախարարը քիչ առաջ Facebook-ում գրել է, որ իր թեստի պատասխանը բացասական է, բայց առաջիկայում իր շփումները կհասցնի գրեթե զերոյի որևէ մեկին չվտանգելու համար։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Պապիկյանի կորոնավիրուսի թեստի պատասխանը նույնպես բացասական է, այդ մասին Facebook-ում գրել է նախարարի մամուլի խոսնակը։ Նախարարությունում կան հաստատված դեպքեր, անվտանգության նկատառումներից ելնելով նախարար Պապիկյանը եւ նախարարության այլ աշխատակիցներ ինքնամեկուսանալու ցուցումներ են ստացել։ Ինքնամեկուսացման շրջանում նախարարը շարունակի աշխատել հեռավար կարգով։ Արտակարգ դրության երկարաձգման որոշումը պետք է վավերացնի ազգային ժողովը, որը արտահերթ նիստ է անցկացնում, Հայաստանի Պարետ Հավինյանը ասել է, որ այս ընթացքում ոչ թե դրվագային լուծումներ են լինելու, այլ հստակ սահմանված կանոններ։ Փոխվարչապետին հարցեր ուղղելու համար հերթագրվել է 30-ից ավելի պատգամավոր։ Նախատեսում ենք, որ մայիսի 18-ից հանրային տրանսպորտ ամբողջովին կգործարկվի։ Կվերաբացվեն առևտրի իրականացման վայրերը։ Հանրային սննդի օբյեկտները կկարողանան ծառայություններ մատուցել նաև փակ տարածքներում։ Կգործեն մարզասրահները, բացօթյա պատմամշակութային վայրերը եւ մի քանի այլ թույլատվություններ։ Միաժամանակ, քանի որ աշխատող ծնողների համար խնդիր է մանկահասակ երեխաների խնամքի ապահովումը, կվերաբացվեն նաև նախակրթարանները։ Սակայն շեշտեմ, որ բոլոր սահմանափակումների թույլատվություններն ուղեկցվելու են համակեցության հստակ կանոնների սահմանմամբ, որոնց չկիրառումը հանգեցնում է համապատասխան տույժերի եւ տուգանքների։ Եվ ի վերջո մեր գործարար համայնքը կանոնները պահելը պետք է դիտարկի որպես մրցակցային առավելություն,
քանի որ պատասխանատու կազմակերպությունը զերծ է մնում պատասխանատվության ենթարկվելուց եւ իր աշխատակիցների վարակվելուց եւ արդյունքում գործունեությունը որոշակի ժամանակահատվածում դադարեցնելուց եւ որ ամենակարևորն է արժանանում է հաճախորդների վստահությանը հիմնականում պատասխանատու հաճախորդների բացի այդ մայիսի 25-ից պարտադիր է դառնում ոչ միայն հանրային փակ այլև հանրային բաց վայրերում դիմակների կրումը կանոնը խախտողները տուգանվելու են ոստիկանության կողմից եւ ես ուզում եմ հատուկ շեշտել այս կանոնի մասին որովհետեւ իրականում այս թուլացումները մեզանից հավելյալ ջանք են պահանջում, մեզանից հավելյալ ուշադրություն են պահանջում եւ հավելյալ պատասխանատվություն են պահանջում, որպեսզի վարակի տարածման արագությունը հնարավորինս պահպանվի այն չափով, որքանով որ հիմա է եւ առողջապահական համակարգը կարողանա սպասարկել բոլոր հիվանդներին մանկապարտեզներ նախադպրոցական հաստատությունների աշխատելու դեպքում պարտադիր չի լինելու, չէ, այսինքն միայն այն երեխաներն են գնալու, ովքեր որ խնամող չունեն ըստ էության եւ բոլոր այն դեպքերում, երբ որ կա տանը խնամող, կարծում եմ նրանց դեպքում, եթե չեն ուզում, կարող են չգնալ, պարտադիր չէ։ Ուզում եմ եւս մեկ անգամ բոլոր գործատուներին ովքեր որ հեռավար ռեժիմով իրականացնում են իրենց աշխատանքը, կոչ անել, շարունակել հեռավար ռեժիմով իրականացնել աշխատանքները, որովհետև իրականում վարակը դեռևս առկա է եւ տարածվում է, եւ այս սահմանափակումների թուլացումները ուղղակի տարբեր պատճառաբանություններով, որոնք որ ես մատնանշեցի, իրականացվում են։ Այնուամենայնիվ, եթե կա հնարավորություն աշխատանքը կազմակերպել հեռավար տարբերակով, մենք կոչ ենք անում անպայմանորեն դա հենց այդպես անել։ Որևէ պարտադրանք չկա եւ չի կարող լինել, որովհետեւ սա արվում է կրկին անհրաժեշտությունից ելնելով, որպեսզի աշխատող ծնողները ունենան հնարավորություն երեխային ուղարկել նախակրթարան, որի համար նույնպես որոշակի կանոններ են գործում։ Ցավով արձանագրում եմ, որ ձեռնոցների կիրառումը սրճարաններում իրենց հերթին դարձել են վիրուսի տարածման աղբյուր, որովհետև մատուցողը նույն ձեռնոցով սպասքին է ձեռ տալիս, հետո գումարն է բերում եւ որոշ դեպքերում սեղանն է մաքրում եւ ես ինքս արձանագրել եմ նման մի քանի դեպքեր, խնդրել եմ խոսել եմ տնօրենության հետ, բայց կարծում եմ դա բավարար չէ եւ գուցե ժամանակն է փոխել այդ կարգավորումը եւ ձեռնոցների փոխարեն ստիպել մատուցողներին ախտահանիչ նյութերի միջոցով ամեն անգամ մաքրել ձեռքերը։ Դեռևս ձեռնոցների կրումը, հենց նույնիսկ հենց ձեռնոցով ձեռքերի ախտահանումը համարվում է որոշ չափով էֆեկտիվ, որովհետեւ ձեռնոցի կրելու պարագայում նաև դեմքին դիպչելը, բերանին դիպչելը, քթին դիպչելը, աչքերին դիպչելը ավելի, այսպես ասած, քիչ է, մեխանիկորեն ավտոմատ քիչ է անում եւ դա նույնպես որոշակի փոխզսպման մեխանիզմ է։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը մոտենում է 4.5 միլիոնի, այս պայդերությամբ 4.466.504 է, որոնցից 1.678.338 առողջացածներն են, մահերի թիվը 299.483, հիվանդների 2%-ի մոտ հիվանդությունը ծանր ընթացք ունի։ Երկրների աղյուսակում առաջին տեղում Միացյալ Նահանգներն է, Միացյալ Նահանգների թիվը մոտենում է 1.5 միլիոնի, 1.433.329, այս պայդերությամբ մահերի թիվը 83.333, նշեմ, որ երեկվա ընթացքում գրանցվել է մոտ 5,000 մահվան դեպք ամբողջ աշխարհում եւ 1/3-ը բաժնահասնում Միացյալ Նահանգներին եւ հաստատված ընդհանուր դեպքերի 80-ից ավելին են եղել եւ այդ դեպքերի մոտ 1/4-ը եւս բաժին է հասնում Միացյալ Նահանգներին։ Իսպանիայի նոր տվյալը 1551 եւ 217 մահվան դեպք,
սակայն նախորդ օրվա համեմատ այս թիվը մի փոքր ավելին է։ Ռուսաստանում երրորդ օրն է արդեն որոշակի փոքր, բայց թվերի նվազում է գրանցվում 3-վա դրությամբ 10,000-ից ավելին էր, այսօր մի փոքր պակասել է 9,974 եւ 93 մահվան դեպք, ինչը եւս նախորդ օրվա համեմատ փոքր է 4-ով։ Տարածաշրջանի երկրներից Թուրքիան դեռ տվյալ չի ներկայացրել, Իրանում 1808-ով ավելացել է մեկ օրում վարակվածների թիվը, 71-ով մահերի թիվը, այս ցուցանիշը նախորդ օրվա համեմատ ավելացել է։ Մեր մյուս հարևաններից Ադրբեջանը դեռ տվյալներ չի ներկայացրել, Վրաստանի տվյալը առավոտյան մուտքագրվել է այս կայքում եւ 600-ից ավելին է Վրաստանում վարակվածների թիվը 652, ընդհանուրը 5-ով է ավելացել մեկ օրվա ընթացքում, մահերի թիվը ավելացել է 1-ով։ Համազգային այգու ստեղծման ծրագիրն այսօր քննարկվել նախագահ Արմեն Սարգսյանի նստավայրում։ Օրերս նախագահը ներկայացրել էր Ծիծեռնակաբերդի այգու տարածքում հայ պարկ հիմնելու իր գաղափարը համազգային այգի, որը կսկսի հայոց ցեղասպանության զոհերի հուշարձանի մոտից եւ կձգվի մոտավորապես 103 հեկտար։ Գաղափարը իրականացնելու համար անհրաժեշտ կլինի ստեղծել մասնագիտական խումբ, որը կմշակի ճարտարապետական համալիրին համահունչ լուծումներ։ Կարևոր է, որ չվնասվի տարածքի ոչ մի ծառ, այգին պետք է ստեղծվի պահպանելով եղածը, ասել է նախագահը։ Արմեն Սարգսյանի գրասենյակը բազմաթիվ արձագանքներ է ստացել Հայաստանի եւ Սփյուռքի տարբեր կազմակերպություններից, անհատներից, մասնագետներից, որոնք պատրաստակամություն են հայտնել աջակցել նախաձեռնությանը։ Միասնության գաղափարն է, որ բոլորը միասին մի բան անենք։ Առաջին մասը լինի, ասենք, պայմանական իմ վերջնական դիզայնը չկա, լինի մեր կորսված, ենթադրենք, վանեցիները, հետո լինեն Սփյուռքի մեր առանձին կենտրոնները, օրինակ Մարսել, Մոսկվա, Նոր Նախիջևան, եւ այդ փոքրիկ այգիների հավաքածու լինի, որտեղ ամեն մեկը ի վերջո այդ համայնքները կապված լինեն դրա հետ։ Հաջորդը լինում է նաեւ այսօրվա Հայաստանն ու Արցախը, ասենք Երևանի պետական համալսարանի մի փոքրիկ կտոր, ասենք, նույն Սլավոնակ, ամենամատ իր այգու կտորն ունենա։ Եվ այսպես բոլորս միասին մի հատ ընդհանուր այգի ունեն, նախ այգի ունենան, որտեղ քաղաքում այգի չկա։ Շարունակենք լրատվությունը Շանթ Նյուզի եթերում։ Կորոնավիրուսը կարող է դառնալ մարդկությանն ուղեկցող հիվանդություններից մեկը, առողջապահության համաշխարհային կազմակերպության պաշտոնյայի հայտարարությունը։ Ինչու երկարաձգվեց արտակարգ դրության ռեժիմը, արդարադատության նախարարի եւ առողջապահության փոխնախարարի պարզաբանումները։ Ինչ իրավասություններ կունենա ճանապարհային ծածուկ ոստիկանությունը, իրավապահները պարզաբանումներ են ներկայացրել։